այսքան գործը արված է, ասենք, պետք է ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չկա, որ մենք մեր բակը գանք, ասենք, հավաքենք, որովհետև այդ բանը կա, քաղաքապետարանը թող անի, օքեյ, քաղաքապետարանը թող անի, բայց ի՞նչն է խանգարում, որ մենք էլ անենք, չէ, մեզ տոպրակ բերեք։ Մի հատ էն մեծ տոպրակներից եթե կա, ժողովուրդ, կամ ինչ որ մի հատ տարա։ Ահա։ Ինչ։ Դատարկ է։ Ա, հոյակապ է։ Այսինքն հիմա կարող է սկզբունքորեն կարող է դպրոցի օրը երեխան ստեղ կարող է ավելի շատ ժամանակ անցկացնի, քան տանը։ Այսինքն սա իր հյուրասենյակն է, սա իր խաղասենյակն է, եւ ընդ որում երեխեքը պիտի այդ կուլտուրան պիտի երեխեքի մոտ մտցնենք։ Այդ որ ես ասում եմ քրեական ենթամշակույթը պետքա ջախջախենք Հայաստանում, շատերը երեխեքը գիտեն, բայց լսել են, որ ինչ որ ասենք զապադլո է, լսել են, որ ամոթ է, լսել են այդ տխմար բաներ, էլի, տխմար բաներ։ Եվ ես սա ասում եմ ձեզ որպես քրեակատարողական հիմնարկում հագին ժամանակ անցկացրած բան։ Այդ էշերին մի լսեք։ Այդ էշությունները եւ էշերին։